벤트넬이 아크산세 바르스 나네 가르 고스베이크 체크하러 나도 부자네 제 가비 마세네 두르세게 바도 하네리 미나에 두르세게 두 크니도 아크산세 하게리 하이레나기 하얀산이 하라베르스노 가비 사카이네 바크산아레 바크산 Hargeli kankatsiner, kreori garkhi khamakarkas parel e iren arten. Հիմա էլ որոշել ենք բաժանել ցանկացած ցանկացածի հարավային հանրային ծառայությունների կարգավորող ժողով մենք խնդիր ունենք, դուք ինչ եք պատրաստվում անել, այս գազի ցանկացումները ձեզ չեն վերաբերվում, թե գրանտներ եք ստանում։ Ես աշխատակազմի ղեկավարն եմ, Սողոմոնյան Միքայել, լսում եմ ինչ խնդիր կա։ Խնդրում ասում տեղյակ չեք։ Ինչ են ուզում, ես չեմ։ Գազի ցանկացման դեր։ Բայց ձեր դա գազը չի ցանկացել։ Բայց ձեր հանձնաժողովը սահմանված կարգով ուղեկցում է ներկայացնել ցանկագնի հայտը։ Ուսումնասիրենք եւ երբ որ որոշում կայացվի, հարությունը տեղյակ կլինի եւ իրավունք ստանա այդ նիստին մասնակցելու հարցը։ Բայց հարությունը կարծիքը փորձում է կանխել այդ ամինչը, երբ որ թանկապահը ձեզ մեզ օրենքով սահմանված կարգով ներկայացել են հայտ։ Ազնաժողովը սահմանված կարգով օրենքով 90-օրյա ժամկետում ուսումնասիրել հայտը եւ հարությանը պարբերաբար տեղյակ կպայի, թե հայտ ուսումնասիրության ընթացքում, թե վերջնական որոշման կարգում մասին։ Հիմա երկրորդ վերջնական հակատավ, ինչ է դրա պատասխանը, ես չեմ կարող տալ, հիմա ուսումնասիրության ընթացքումը հայտը, որևէ բան չեմ կարող։ Ով որ դիմել ա մեզ, այսինքն հայրուս գազա ԹԲ-ն ա եւ մեր նախաձեռնության էլեկտրոէներգետիկական համակարգի ներդրումը։ Եթե հարուստ գազարդն է դիմել ձեզ, բայց օրինակ ես այսօր կարդացել եմ, որ էլեկտրոէներգիայի գինը սակագինը ուզում եք դուք բարձրացնել, արդեն այդ հայտը ընդունել եք ու վերցրել եք, որ 3 ամիս հետո կարող եք գազի սակագինը բարձրացնել եւ դա եք հիմք ընդունել, որ էլեկտրոէներգիայի սակագինը բարձրացնելու համար հայտը վերցրել եք։ Այսինքն գազի գինը թանկանալու է։ Մենք չենք կարող ասել թանկանալու է, թե չէ։ Ես ստացել եմ հայտ, մենք ուսումնասիրում ենք այդ հայտը։ Որոշում կայացել է։ Կներեք, իսկ հանրության սեկտորը չի մասնակցել։ Դեռ չի կայացել այդ հարցիկապակցությամբ։ Եվ հետևաբար հայտը կարող է նույնիսկ մերժվել իսպառ։ Ինչու է նախաձեռնվել էներգետիկայի սակագնի բարձրացման գործընթաց։ Ո՞նց է սա որոշվի, հետո նոր բարձի ազդում է թե ո՞նց։ Ձեր ասում եմ։ Մենք օրենքով սահմանված կարգով ստացել ենք գործընթացը։ Երբ որ կլինի այդ ուսումնասիրության ընթացքը ավարտվի, թե ուսումնասիրության ընթացքի վերաբերյալ եւ թե կայացված որոշման վերաբերյալ հանրության տեղեկ կպահանջվի։ Իսկ էլեկտրոէներգիայի հարցով այնուամենայնիվ հարցը ասացիք, որ փոխկապակ են բացել, չի ասացիք։ Այո, դրանք ընդհանրապես։ Միրոպե, էլի խնդրում եմ, թող պատասխանեմ։ Ասացիք, որ փոխկապակ են։ Ես ավել, դուք իմենք որ դուք պատասխանատվություն եք գտնում հանրության առջև։ Մենք հարկատուներս հանրությունը վճարում ենք ձեզ, որպեսզի դուք մեզ ծառայություններ մատուցեք եւ դուք հիմա պարտավոր եք հանրությանը, թե եթե մենք 5 հոգի ենք, մեզ պատասխանել մեր ինչի՞ է էլեկտրոէներգիայի սակագնի համար։ Ու
Ես ասեցի։ Ու ինչ է քիքում անդուններ գազի կապակցված գործընթացա։ Այսինքն գազը գործընթացը դրանից ավելի ինֆորմացիա դվարտային ես չեմ Ցանկացած քայլի մասին հանձնաժողովի, որը կապ ունենա գների բարձրացման տեսակների սահմանման հետ, սահմանված կարգով տեղակ կպավի բոլորին։ Ուսումնասիրության ընթացքում է ավելի ինֆորմացիա ես չեմ Ես ասում եմ, մենք ստացել ենք հայտը եւ ուսումնասիրում ենք։ Սահմանի վրա գազը ինչ արժի։ Չեմ կարող ասել։ Դրա համար կան հանձնաժողովում համապատասխան մասնագետներ, որոնք ուսումնասիրությունները կանեն եւ հարուստ դեր կպարտեն։ Ձեր համապատասխանությունը ինչու՞ն է, ինչու՞ գազի գինը չգինեք սահմանի վրա։ Ես աշխատակազմի ղեկավարն եմ, որ պատասխանատու եմ։ Ինչու՞ չգինեք գազի գինը սահմանի վրա։ Ասով եւ հայտարարում եմ, ուսումնասիրենք հայտը, ուսումնասիրենք գազի գինը սահմանի վրա եւ չափանիշների մասին կասեք, ես ասում եմ, օրենքով սահմանված Մարդիկ երեք մարդ էին